Այսօր Գյումրու օրն է։ Տոնի կապակցությամբ շնորհավորել են նախագահը, վարչապետը, Երևանի քաղաքապետն ու պաշտոնատար Այլանդզինգ։ Ալկոհոլային թունավորումից մահվան 3 նոր դեպք, բուժում է ստանում 13 հիվանդ։ Հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 300 անգամ, հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է ավելի քան 3000 կրակոց։ Ոստիկանության նախնական տվյալներով Եռաբլուրում Արցախի հերոսներ Արմենակ Ուրֆանյանի և Ռոբերտ Աբաջանի շիրմաքարերի հետքերը մամավարության հետևանք են։ Հայաստանը տարածաշրջանում մեր ռազմավարական դաշնակիցն ու առանցքային գործընկերն է, Ռուսաստանի զինվաճուժերի գլխավոր շտաբի պետի հայտարարությունը։ Եվ օրվա կորոնաթիվը։ Այսօր գրանցվել է կորոնավիրուսի 188 նոր դեպք, առողջացել է 566 քաղաքացի։